Ամեն ինչ շատ ճիշտ է, շատ։ Եվ Աբովյան փողոցի կրպակներն ապրելը քո մեծ ձեռքբերում, մեր բոլորի ձեռքբերում։ Աբովյան փողոցը կարծես թե վերականգնում է ջեմափողոց կոչվելու իր իրավունքը։ Այստեղ սկսվել են մայթերին կառուցված կապիտալ շինությունների և կրպակների ապամոնտաժման աշխատանքները։ Ինչպես են ապամոնտաժման աշխատանքներին վերաբերվում մեր քաղաքացիները, մասնավորապես այս խանութների մշտական հաճախորդները։ Լավ, կարելի է քաղաքը մաքրել այդ խճճված վիճակից, անցորդների ճանապարհն է բացել։ Ես կողմ եմ։ Ես էլ եմ։ Կողմ եմ, պետք է մաքրել էլի երևի, սա չի սազում, էս անճաշակ, ծառերի հատկացվի խանութների կրպակների համար։ Կրպակների ապամոնտաժման որոշումը նախկին քաղաքապետ Կարեն Կարապետյանինն էր։ Գործընթացը շարունակում է ներկայիս քաղաքապետ Տարոն Մարգարյանը։ Եվ շատ ճիշտ է սպառվել նաև կապված մարդկանց սեփականության իրավունքի հետ։ Չի կարելի անօրինականությամբ օրինականություն հաստատել, չէ՞։ Եվ չի կարելի անօրինական գործողություններով հարմարավետություն ստեղծել։ Ամեն ինչ շատ ճիշտ է սա։ Ճիշտ նաև այն առումով, որ ժամանակավոր որոշում է կայացել։ Վերջերս Երևանի Աբովյան փողոցի մայթերին կառուցված խանութներն ու կրպակները քաղաքապետարանի որոշմամբ ապամոնտաժվեցին։ Շուտով պարզ դարձավ, որ այդ կրպակները տեղափոխվել են Մաշտոցի այգի, ու հիմա այգում նորից են կառուցվում։ Աստուն 2-3 տարի այստեղից պիտի հանվի այս ամբողջ։ Հա, 2 տարվա ընթացքում։ Բայց Տարոն ջան, նայ մենք այդքան էլ գեղեցիկ չի։ Չէ՞։ Այո։ Լավ կլինի, որպես ձևը գտնես, այս ամբողջը ապամոնտաժես 2-3 տարի մեզ պատկերը չի կարող մեր աչքը շոյել։ Եթե մենք գնացինք անօրինական ճանապարհով, մեր գործերը լավ չեն լինում։ Մի խումբ երիտասարդների նախաձեռնությամբ Facebook սոցիալական ցանցում բացվել է Մաշտոցի այգին պետք է մնա հանրային խումբը։ Խմբի մասնակիցները պահանջում են ապամոնտաժել խանութները, որոնց տեղը այգին չէ։ Ինչ որ մի քանիսը որոշեցին, որ պետք է նորից տոնավաճառներ, սուպերմարկետներ ու ես իմ ինչ դեբիլություններ սարքել, փոխարեն նրան, որ մարդկանց երեխեքի համար, ժողովրդի համար մի քիչ ավելի բարելավեն այս տարածքը, հայտնվեցին sense անդուր բուտկանման, ինչ որ բուտիկներ։ Ինչն է ստիպել երկու շաբթի առավոտյան 9-ին, այս ցրտին -20-ին գալ ու այստեղ բողոքել։ Ինչ որ հիմա տեսնում եք, Աբովյանի շինարարություն Երևանի սրտում, մենք էլ նորից նույն ձևը ֆիզիկապես դիմադրում ենք, ասում ենք ոչ, զանգել ենք քաղաքապետին, քաղաքապետը ասել է մեր հետ վաղահանդիպի, մինչև այդ ստիպած պետք է կանգնենք այստեղ, որով ամեն մի քայլ որ գնում ես, լքում ես տարածքը իրանք նորից շինարարություն են անում։ Դրա համար մենակ մենք ասենց կարանք հանգարենք Արդեն մի քանի օր է ինչ Մաշտոցի պողոտային կից այգում բնապահպան ակտիվիստները նստացույց են անում այգու կանաչ տարածքը պահպանելու համար։ Քաղաքապետարանից հայտնեցին, որ կառուցապատման աշխատանքները կատարվում են գլխավոր պողոտայի Մաշտոցի պողոտա Եզնիկ Կողբացի հատվածում իրականացնելով Արամի և Փավստոս Բուզանդի փողոցների շարունակությունը, որը հիմնականում սպասարկելու է Հին Երևան ծրագրով նախատեսված հատվածը։ Սակայն Հին Երևանը այլ են տեսնում բնապահպան ակտիվիստները, որոնք այսօր նույն խորագրով ցուցահանդես կազմակերպեցին այգում։ Հիմա մոտիկ են գտնում շատ այդ տարածքին, Բյուզանդի եւ Արամի փողոցների, որտեղ մի ժամանակ այս ամենը տեղի ունեցավ, ինչ որ պատկերված է լուսանկարներում։ Հիմա ոնց որ հերթը հասել է ինչ որ այգու նկատմամբ արդեն ոտնձգություն է լինում եւ կարծում եմ որ երիտասարդների այս ակտիվ պայքարի արդյունքը կբերի։ Սա հանրային տարածք է, ընդհանուր օգտագործման տարածք է։ Այնուամենայնիվ, եթե Երևանի քաղաքապետարը այն փոփոխել է, փոփոխելուց առաջ Երևանի քաղաքի գլխավոր հատակագծին այն պետք է համապատասխաներ եւ հայեցակարգին։ Հայեցակարգի փոփոխությունը, հատակագծի փոփոխությունը հանրային իրազեկում պետք է անցկացներ։ Քանի որ այդ կրպակների տերերը օլիգարխներ են եւ հեղինակավոր անձիկ են, նրանք որոշեցին, որ շատ հեռու չեն գնալու կենտրոնից,
որոշեք թե որտեղ պետք է լինի, այսինքն թելադրել են այդ մարդիկ եւ տեղական իշխանությունները վախի ազդեցության տակ այս որոշումն է կայացրել։ Շատ ուշ մինչև մնում ենք այս ցրտին, որպեսզի չշարունակեն շինարարություն։ Ինձ թվում է խելամիտ կգտնվեն իշխանությունները, մեկ վայրկյան ստորագրեք, խելամիտ կգտնվեն ու չեն շարունակի։ Ցավը սարել, սենց չպայմանավորվենք ջիգար։ Չեղავს է։ Չէ, բայց ինչ է, գործ է նոր։ Դու ով ա ցես մել իրավու, այս ծառը սենց բանտ է։ Նայ, սենց։ Չէ, բայց դա կամերն է, սա ժամանակավորը չէ։ Ինչ է ժամանակավորը։ Այս բանը չի գրասը, չէ, իրանյան են գերասը։ Չի կանելու։ Չէ, չկոսես մանեք։ Ես դրանք աղավերի մոտ գործ մի արեք, էլի սա տա։ Ես չեմ ուզում ասել ձեր հետևում ովքեր են, ոնց են, ինչ։ Ասա, էլի ասա իմանամ, ես էլ իմանամ հետևում։ Հրահանգներ կան, ոնց է գնում է տանը։ Եկեք սաղ թողենք իր տեղ, կա համապատասխան փոխադարձին բայց։ Հա, եկեք մենք դա չեն գործանում։ Չէ, սա այդ ձեր ասած շինարարությունը չի։ Արի ես հիմա 4 հոգով գներես, ես հենց կանգնեք կողքը ցենց մնա։ Դու կշնչես։ Մեղ չի ես ծառա այս։ Այ ապրե, լամպատեն բայց տվեք։ Ես մեր լամպատեն տվեք։ Всё, իրա դերում է։ Դրամ, զգուշ, բայց բոլորը Կան շինարարությունից, այսին ինչի եք ես կապում ստեղա, ձյան տակ կանգնեք, հետո իրանք չքացան, մի քանի րոպե հետո ոստիկաններ են։ Կարելի է իրենք սադիզմի համար դատի տալ։ Հա, որ ենթադրում ենք, որ իրանք ոստիկաններին բերեցին։ Եթե ձեզ 10 րոպե կլրանա, չեք արձակվի, մենք ձեզ կնստացնենք։ Վերման եք Մեզ այստեղ նստացնեք։ Այո։ Վերման ուրիշ է։ Ես ապտել վրա հանգստանալ։ Մարգարյան ծննդատունը, որ կա հիվանդանոցը, այդտեղ վերցնում ես ընկերներից եւ այլն շտապ գալիս ես այստեղ, որ չթողանք այստեղ շինարարություն։ It's right next to Margarian Hospital. Ընդամենը ապօրինի շինարարություն դադարեցին հաստատվել։ Բանես, գործ ես դու։ Կարող ես այգի։ Ինչ ցանց ունի, ինչ ընկերներ ունի, ինչ լրատվամիջոցներ ունի, արագ լրագրողներ ջան, արագ մոնտաժում եք, սարքում եք ձեր նյութը ու լիքը մարդապետ կա այգի, բնակեցնենք այգին մեզանով։ Այո, թող գան արձանագրեն ապօրինություն։ Ոչ մի շինարարական գործողություն մեր այգում, էտա։ Մի տողեք իրար։ Չդարնեք այդ մարդկանց։ Մի բախ աղջկա, լսի, գելա։ Ձեզ շատ էր ցավացնել, եթե կոտրվածներ աղջկա ձերքը։ Մի հատ այս տղերքի չափսը նայեք, մեր այս աղջկա չափսերը նայեք։ Ձերքերը, ոնց ուզում են հենց անցնում են։ Հոմի մի փող չի որ փորա լսնում։ Ձեզ մոտ լրագրող չեն թողնում մարդու իրավունքների գրասենյակ, ես տեղեք եք։ Ոստիկաններ, դարձի եկեք, ամաչում եք, գետին եք նայում, իսկ աչքերից մեզ չեք նայում։ Սա Հայաստան լինել չի լինելու խնդիրը, սա բանվորի խնդիր չի թող։ Հայաստանում այսօր Հայաստանը։ Չի գալու։ Այդ է թեման։ Իսկ հայը գիտես ինչի է։ Հայը Հայաստանից գնում է, որովհետեւ դեռ չի զգում ես երկրում։ Չէ, մի րոպե։ Չէ, բանվորի հաճի էսի։ Ես ինքս բանվոր եմ։ Դե ուրեմն մի բանվորի աշխատանք։ Ամեն մի հայ որ տեսնում է սենց բանակատարում ինքը գնում է տեղը 4 հատ բարսիկ է գալիս ու թուրք է գալիս։ Հայ թուրքերի համար եք սարկում ես կա։ Դա հետո էս խնդիրը, որը հայը հասկանում է, որ ինքն է երկում ճնշված է։ Իր խոսքը ոչ միտեղ չի հասնում։ Անեցքի տակ է խնդիրը։ Ոչ միտեղ հետ է գնում է որ 100 տոննա։ Դու այդ բոլորը դստերեք եք։ Հետ եք փրկում։ Այգին մերնա, այգին մերնա, այգին մերնա, պահանջում ենք քաղաքապետին։ Լսեք, սա անօրեն չի։ Անօրեն է, դες բերեք թուղթ խոսքերի համար։ Ոչ, դա քաղաքապետի խոսքն է։ Իրականում կա եւ քաղաքական եւ իրավական ձևեր ցանկացած հարց լուծելու
իսկ նման ձևը ցավոք սրտի կամ բարեբախտաբար մենք պետք է գնահատենք այսպես նման հավաքը նման վայրում նման ձևով դա Հայաստանի Հանրապետության օրենքների խախտում է։ Օրենքների խախտում է։ Ես կարող եմ Ուզբեկիստանից եմ եկել։ Ես Երևանից եմ։ Այն ավագանու ներկայացուցիչը, որ երնջական եկե, ես ափսոսում եմ, որ ինքը մտավորական է եւ ինքը ավագանու անդամ է։ Նա ընդհանրապես պարտավոր էր, որպես ավագանու անդամ, մեզ տեղեկացնել, թե այս իրավունքը երբ է փոխանցվի։ Դուք շինարարությունն եք պաշտպանում։ Ում անվտանգություն։ Շնորհակալ եմ, շատ զգացված եմ։ Բայց տեսեք, քաղաքապետարանի որոշմամբ հայտնում են, որ տաղավարների քարե բլոկներով կառուցված հատվածներն ապամոնտաժվելու են եւ այդ հատվածները նույնպես իրականացվելու ապակիներով։ Դե հիմա ասեք թող չանեն։ Բայց մինչև այդ որ մենք հայտարարում ենք սա ապօրինի է, ինչի եք դուք մեզ ծաղրում, ասում որ մենք ունենք թույլտվություն։ Մերի ջան։ Հա։ Ինձ ասեցին վերևից քանդեք, ես քանդում եմ։ Որն եք քանդում։ Իմ ղեկավարը։ Ազնիվ է պետք ունես։ Էդի ձեր խաթերա փշրում, որ դուք փշուր տեսնեք եւ փարատվեք։ Հիմա մենք խնդրենք, այս մեքենան չի գնա այնտեղ, շատ գնա այնտեղ։ Բետոնը կաշխատենք այնց տեղ ուղարկենք, այսինքն իրանց նախաձեռնությամբ, որովհետեւ բարիքը չճանա։ Այս տաղավարները այգուն ինչով են սպասարկում։ Եթե դրանք սպասարկման տարածքում։ Մի հատ կներեք, էլի այգին ասեք, այգի ասելով մենակ ասենք բանա ինքը մենակ ճեմուղի է, հա։ Չի կարող այգում լինել։ Այգում չի կարող լինել։ Մի հարց էլ է, ինչու՞ չէ։ Որ սարեցինք, վերջինս անեկդոտի դիմաց կանգնացրեցինք մեզ։ Հիշեք, որ մարդ եք, թողեք գնացեք տուն, ձյուն է գալիս, այս ձյանը չեք կարա գործանեք։ Ես ձեզ համար կապահովեմ բոլոր պայմանները նյարդային համակարգը խախտելու համար, գնացեք տուն, ներվային պայմաններ են, չեք կարա աշխատել։ Ինչ ենք սարկում։ Ծիրիմով։ Մենք գրած հիրավիրում ենք հիմա մեր փոքրիկ թույլատվություն ունեցող տուն, որտեղ էկոլոգիապես մաքուր նյութից է սարկած։ Արմինեն Հայրապետյան, Արի եւ Վարդան Գալստյան։ Եկեք։ Երևի ջան բոլորին վերջում եք։ Որ վիճակում եք, բայց աստվածին։ Հիմա իրանք ձեզ կներկայացնեն իրանց հեղինակային երգերը։ Լիքին թող ինչ լինում է, ժամանակը մոտենում է, մի թռիչքու մի անկում ազատ, մի թռիչքու մի անկում ազատ։ Ջան Արմին Հանուն ինչ են պայքարում։ Հանուն մարդու է այս պայքարը ու հանուն Հայաստանի։ Հանուն իրավունքների պաշտպանության։ Հանուն ազատության։ Լիլիթ։ Կանաչի։ Սա մեր սահմանադրական իրավունքների համար է այս պայքարը։ Հանուն արժանապատիվ քաղաքացի լինել։ Որպեսզի ունենանք Հայաստանի մայրաքաղաքին վայել քաղաք։ Հանուն հանրային սեփականության պաշտպանության։ Հանուն Հայաստանի։ Հանուն ազատ անկախ ինքնորոշված քաղաքացի է։ Պայքար անուն ազատության։ Պայքար, որը կծնի ազատություն ու սեր։ Ընծավել լավ է։ Այսօր ժամը 1-ին Մաշտոցի այգու արդեն 6-օրյա նստացույցի մասնակիցներն ու այլ մտահոգ քաղաքացիներ կազմակերպեցին ակցիա քաղաքապետարանի առջև։ Ցուցարարները պահանջում էին հանդիպում քաղաքապետի հետ։ Քաղաքապետի փոխարեն դուրս եկավ նրա ներկայացուցիչը եւ բանակցելուց հետո վերցրեց ակտիվիստների դիմումը, որում նշված էին Մաշտոցի այգում սկսված շինարարության մեջ տեղ գտած սխալները։ Մենք սպասում ենք եւս 10 րոպե, այնուհետև բոլորս խմբով շարժվում ենք դեպի մեր սիրած Մաշտոցի այգի։
Միակ վճռական քայլը մենք ոչ թե տեսնում ենք ինչ-որ բռնի գործողությունների մեջ, այլ անձամբ մենք շինարարությունը կասեցնում ենք։ Ոնց որ կազմակերպել եք, մտել եք ներս, նորից կազմակերպած դուրս եք գալի, ձեր պիկետը, ձեր միջոցառումը, ձեր ակցիան կատարում եք։ Ես միջոցառում եմ անելու, բերեմ վերականգնեմ նախկին վիճակը։ Հատուցքում վերականգնված է, պարոն։ Որ թույլատրված շինարարական աշխատանքները փոխհատուցելը չի պաշտպանվում հավաքների ազատությամբ, քանի որ հավաքների խաղաղ իրականացումը բացառում է ներկայացված պահանջների հարկադրաբար կենսագործումը հավաքի մասնակիցների կողմից։ Նման գործողությունները կարող են որակվել որպես ինստիտուցիոն եւ առաջացնել վարչական պատասխանատվություն։ Այստեղ մեր մոտ չկա երեխի կառույց, չկա առաջնորդ, չկա ինչ-որ հատուկ կազմակերպիչ եւ համակարգ։ Մեզ մոտ հավասար սկզբունքով։ Եվ մենք համոզված ենք, որ մեր այրենի ոստիկանությունը ոչ մի ընդհարման չի գնա իր քաղաքացիների հետ։ Ժամը քանիսն է, միայն դա։ Խնդրեմ, տասեք ժամ։ Ժամացույցն է։ Ժամը 23-ն 21 է, հայկական ժամանակով։ Գնեք վաղուց են ընթանում ես աշխատանքները։ Բարև ձեզ, կներեք, դուք շինարարության պատասխանատուն եք, չէ։ Չէ, աշխատանքները սկսվել է հունվարի 10-ին։ Իսկ այսօր։ Այսօր առավոտը ժամը 8:30-ին։ Ակտիվիստները երբ որ այսօրին աշխատանքներ չէին ընթանում։ Նու մենք քանդման աշխատանքներ էինք տանում։ Ահա։ Հիմա գիշերով շինարարություն եք իրականացնում։ Շինարարություն չենք անում, էլի քանդման։ Հիմա հենց նոր աղմկոտ շինարարության գործընթացներ եք քաշում։ Ժեշտերն եք քաշում։ Հա։ Շատ լավ, իսկ աղմուկ է, որ ժամը 10-ից անց է եւ աղմուկ է։ Կներեք մի վարքյան։ Իհարկե։ Այստեղ կարող ենք խոսել։ Բայց ի՞նչ խոսենք։ Վերմակի տակ որ պարկացան է մտել կա։ Այ հասկացեք մեր համար նստել ենք մեր ջուրը չայ։ Ինչպես։ Այս պահին չի գնում շինարարություն, երեք ոստիկանները ասել են, որ մեկ շաբաթով կասեցնելու են, բայց մենք միևնույն է ամեն օր գալու ենք այգի, բնակեցնելու ենք այգին մեզանով։ Արդեն այսօրվանից սկսած ունենք հստակ օրակարգ, միջոցառումների ցանկ, գործողություններ կան կոնկրետ, որ ամեն օր մարդիկ կարող են գալ եւ զբաղվել։ Մի տեսակ ոնց որ ուզում ենք այգու շունչ հաղորդենք, ցույց տանք, թե ինչպիսին պետք է լինի իրական երևանյան հանրային տարածքը։ Մենք նաեւ հանրահայտ դեմքերի հետ ենք ժողովրդական վայելող մարդկանց հետ ենք կապվում, ներկայացնում ենք իրավիճակը, զարմանալիորեն որոշները անգամ տեղյակ չեն։ Եվ զարմանալի չի, որտեվ գիտեք, TV-ները այս 12 օր մենք այստեղ ենք, մեռած են, շատ հազվադեպ ալիքներով են հեռարձակում, հա, այստեղ իրականացվող գործողությունները։ Սա մի հարթակ է լինելու, որտեղ հենց այդ ակտիվիստները, հենց այդ մտահոգ քաղաքացիները հավաքվելու են ու գնալով արմատան է այս շարժումը, արդեն բացօթյա, ոչ թե միայն Facebook-ի շրջանակներում։ Բուրակի պաշտպաններին ամեն օր միանում են նոր մասնակիցներ։ Այսօր իրենց աջակցությունը հայտնեցին Երևանի ճարտարապետության եւ շինարարության պետական համալսարանի ուսանողները։ Մենք անցած կիսամյակ անցնում ենք, թե քանի տոկոս պետք է կազմի շինությունները այգում։ Այսօրվա դրությամբ դա չի համապատասխանում այն նյութին, որին մենք սովորել ենք։ Հայաստանի բնապահպանական խնդիրները այստեղ կանգնած ժողովրդի ուսերին է։ Եվ դուք ամեն մեկը պարտավոր եք ձեր հետ բազմացնեք այս խումբը, որովհետև այսօր Հայաստանի հարավում քաջարանում ունենք մերիալ գոտի։ Թույլ չենք տա երբեք հյուսիսային հատվածում էլ նման բան տեղի ունենա, կոնկրետ Թեղուտի մասին եմ ասում։ Շակր բերավակ ընկեր, ես հոգենացնեմ խմելու։ Այս ալբոմը քո
քո հետքերով է գտնելու Հետքերով նոր ճանապարհ քո խոսքերով ճշտություն Մեր սեր այս ազգին պայքար որ գծնի ազատություն ու սեր արդարություն անստրեչ եւ իրական սեր Ոչ մի աղբյուր, ոչ մի ծաղի, չի կարամի Ոչ մի մանուկ և չի թաղցի, քանզի խենթերն են ապրելու Հիմա մենք սիմվոլիկ կերպով բերել ենք կարմիր ժապավեն և կկտրենք այն խորհրդանշելով հանրային տարածքի բացումը Այդի վերնա, այդի Եթե ապա մոնտաժում, յանաչ, մակուր, երևան Այդի վերնա Վարչապետ Տիգրան Սարգսյանը ճարտարապետների հետ հանդիպման ժամանակ Մաշտոցի պուրակում կառուցվող կրպակների մասին հետաքրքիր հայտարարություն հնչեցրեց։ Մշտական տաղավարների տեղադրմանը դեմ եմ եւ ամեն ինչ պետք է անեմ, որպեսզի այդ տաղավարները տեղափոխվեն։ Եվ այդ ծրագիրը պետք է նաեւ հաստատվի կառավարության կողմից, որ մենք պարտավոր ենք գործողություններ իրականացնել ամրապնդելու քաղաքացիական հասարակությունը եւ կարծում եմ քաղաքացիական հասարակության համար մեկ առաքելությունը նաեւ կայանում է նրանում, որ իշխանությունները մշտապես պետք է գտնվեն վերահսկողության ներքո։ Շատ եք չէ, տեսել մի քանի անգամ հայտարարությամբ է հանդես գալի վարչապետը, Տարոն Մարգարյանը կամ ինչ-որ այլ անձիկ, իբր դադարեցված է, շինարարություն չի լինելու եւ այլն, ոնց որ գնացեք ժողովուրդ իօգուտ իրենց են ուզում օգտագործել ժամանակը, որ մենք սառ ենք, հիվանդանանք, մարդիկ մտածեն դե երևի լուծվել է, որովհետեւ շատ մարդիկ իրոք հավատացին վարչապետի կամ այլ մարդկանց խոսքերին։ Ես շատ եմ կարևորում կնոջ դերը այս հասարակական կյանքում ու ակտիվանում են գնալով ինձ թվում է ինքը ավելի քիչ խոցելի է ու ավելի շատ բան կարանի, ավելի ճկունակինը ինչպես բոլոր օրերը իմ համար ինչ-որ սենց առանձնահատուկ օր չի էլի մարտի 8-ը ինչ-որ սենց լինելու ենք ստեղ լինելու ենք մինչև վերջ ստեղ, մինչև մեր պահանջը, որն էլ այս այլանդակ կրպակները այստեղից գնան Գոհ եք նվերից։ Այո։ Մեր քաղաքապետն է նման նվեր հանձնում, ինչպես կարող են գող չլինել։ Հետևի գրածների մեջ։ Համամիտ եք։ Ես սկսում եմ։ Այդին մերն է, այդին մերն է հանում են։ Բոլոր կանայք եւ աղջիկները ցանկալի է եւ հրավիրում են, որ մեզ միանան։ Կանայք եւ աղջիկները։ Իսկ մենք շատ ցելի տղամարդկանց խնդրում ենք մեզ աջակցեն դրսում։ Մենք կյանք ենք կոչում քաղաքացիական եւ արդար անկախ դատարան, որը կոչված է քննելու հանրային ունեցվածքի ու ազգային հարցության զավթման, կողոպտման, մասնավորեցման հիմնախնդիրները մեր պետությունում։ Քաղաքացիական արդար եւ անկախ դատարանի գործընթացների հիմքում դրվելու են հերոսամանական իրավունքները, մարդու հիմնարար իրավունքներն ու ազատությունները։ Քաղաքացիական արդար եւ անկախ դատարանի առաջին հրապարակային դատական նիստը դերք մենա մարտի 13-ի ժամը 13-ին Երևանի Մաշտոցի պուրակում։ Առաջին գործը Մաշտոցի պուրակի հանրային տարածքի ու սեփականության պաշտպանության դատն է, որտեղ հանրությունը հանդես է գալիս ընդդեմ քաղաքային իշխանությունների։ Այս կանայք այսօր պայքարում են մաքուր Երևանի համար։ Ինչ որ անում է այսօր այս երիտասարդությունը, դա օրենքի պահանջն է։ Եվ ուղղակի իմ հոգում տոն է,
Ոչ է որ դիմամիջներ, այլ որովհետև մեր երիտասարդները շքեր են։ Մեր երիտասարդները մեզ մի առաջնորդ են։ Թրշկանովնա։ Արդեն Մաշտոցի։ Հավաքն արգելվում է, եթե հավաքի նպատակը սահմանադրական կարգի բռնի տապալումը, ազգային ռասայական կրոնական ատելություն բորբոքելը, բռնություն կամ պատերազմ քարոզելը, բացակայում է։ Մենք հայտարարել էինք նստածություն անելու մասին, հա, որ մենք պետք է նստածություն անենք եւ մենք հենց վրանը խփեցինք այստեղ մեր նստածի որպես սիմվոլիկա, իհարկե դրեցինք այստեղ, ոստիկանները խառնվեցին եւ միջամը բանակցում են սա օրենքի հակառակ, մենք ասում ենք, չէ, օրենքում արգելված դες բան չկա, հիմա սրա մասին է, ասա, այս վրա նկարակ հանգիստ նկարեք, նայեք հանգիստ, էկոլոգիավես մաքուր, ժամանակավոր վրան է։ Թեկուզ մասնակիորեն, ճեմուղի, եթե փակվել է, մի քաղաքացի կարող է գտնվի այստեղ, անցորդ քաղաքացի, որը բացարձակ կապ չունի այս խաղաղ հավաքի հետ, այսինքն չդիտվի որպես մասնակից եւ ինքը ասի որ գիտեք ինչ իմ ճանապարհը մասնակիորեն փակել եք։ Միգուցե ինքը կարող է նույնիսկ չարտահայտվի։ Սա մի պահ վերստեք ճեմուղուց դնեք մի անկյունի, ես գնամ փորձեմ խորթակցեմ, տեսնեմ ինչ հնարավոր տարբերակներ կա, ձեզ օգնեմ։ Ես կարող եմ պարկել գետնին, վրանը պահել ձեռքերիս, ոչ եք դա որակում։ Այդտենց կարելի է։ Սա իր չի, առարկա չի։ Հիմա դուք էդ եմ ասում, որ սկսում եք դեմագոգիա անել, ուզում եք օրենքը դες օրենքը որտեղ բաց է իմ օգտին պետք է գործի, ինչի՞ մասը է դեմագոգիա։ Անդրել եք գործում։ Գիշերը։ Հա? Մնալու եք գիշերը։ Այո։ Սուրճ չի։ Չէ։ Իմաստակ պայմաններում կարամ նստածության։ Էֆեկտը կորում է։ Եթե տանջում եք, ուրեմն Քրիստոսի տանջանքով գնացեք այդ տանջանքին։ Եղավ։ Հայ բնաբավանի տանջանքով։ Ձեր հետ որևէ խնդիր չկա, քանի որ իսկապես այսքան ժամանակ շատ նորմալ հարաբերություններ եղել, բայց հարցը այստեղ ուրիշ է։ Հարցը ձեր բերելը շատ դժվար է։ Խադար դժվար։ Իսկ կորցնելը մի վարքյան։ Այսա քեզ կոման։ Ամեն ինչ հեշտ է, չէ՞, դժվար է կառուցել, բայց քանդել շատ հեշտ է։ Դեկեք քանդել։ Լավն էր։ Անգեջ, առած պանիկայի, մելից եկեք ոչ մի ընկարու։ Ինչի դուք չի հայտարարեցիք, ինձ դա է հուզում։ Ինչի չի հայտարարեցիք տղավարի, ասեք, ձեզ 20 րոպե ժամանակ ես պարատկեր հանեք։ Ինչի դա չարեցիք դուք մեր հետ։ Մենք սրան էինք արժանի։ Կան սադես հանրային տարած։ Մարդու տուրա։ Ես ինչ եք անում, ծաղիկ տվին մեզ, ծաղիկ եք տանում իրանց։ Հաջող օպերացիայի համար շատ հաջողված է։ Շնորհակալ եմ։ Պետք է վերցնեք։ Ծափահարություններ։ Ես ափսոսում եմ։ Մենք էլ ափսոսում ենք, որ նման ոստիկաններով ենք շրջապատված։ Ու իրանք ինչքան թուրքի ձեռագիր ունենան, մենք հայ ենք։ Ու մենք չենք ջարդում։ Չի փոխվում մեր պահանջը, մենք մնում ենք նույն պահանջին, մենք դեր ենք մեր պահանջին։ Ապա մոնտաժվելու են այս տաղավարները այստեղից։ Ու ձեզ ասեմ ավելի, բացարձակ հաղթած ենք մենք։ Որ մարդու իրավունքների պաշտպանը անձամբ վրան չի տեղադրում որևէ երկու, ոչ էլ իմ տեղադրել, իմ ասելը, որ պետք է տեղադրել, պարտադիր է ոստիկանության համար։ Եվ նույն ժամանակ դա բարոյական պարտքն է, կարծում եմ, պետական ցանկացած մարմնի մարդու իրավունքների պաշտպանի իրավաչափ պահանջները կատարելը։ Ես պնդում եմ, որ այս պահին վրան տեղադրելը որպես բողոքի ակցիայի առանձին մաս օրինական է։ Առանձնացրու։ Ինչ առանձնացրու։ Ո՞ւմ առանձնացրու։ Ոստիկանությունը ասում է, չէ, հետ ենք դառնում։ Խնդրում եմ բոլոր հետ եք գալիս։ Այ ապրել։
Բարդանի աստը ուժի էլի։ Բարձրացնում եմ տղերքը, հանրապետական։ Գնա։ Գացո օպերացիա արեցիք։ Ումեր վրանը բարձրեցիք։ Այսօր Հիտլեր Յուգենտերի բանը լինի։ Բարաբանը։ Ոստիկանություն։ Այ քեզ խայտարակություն։ Մեր վրանը բարձրեցիք։ Ու դրանից չամաչեցիք։ Այն ոստիկանական ուժերը, որոնք չեն գործում օրենքի սահմաններում, մեր համար թշնամական երկրի ոստիկանական ուժեր են։ Մենք ոստիկանությունից հստակ ներկայացնում ենք մեր պահանջը, պատժել այն բոլոր ոստիկանների եւ հրաման տվողներին, որոնք խախտել են Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը։ Մենք պահանջում ենք, որպեսզի անհապաղ ապամոնտաժվեն տաղավարները եւ այգին բարեկարգվի եւ վերածվի հանրության տարածքին։ Մենք շահագրգռված ենք, որպեսզի այս հարցի շուրջ լինի համերաշխության մթնոլորտ եւ համաձայնության մթնոլորտ մեր քաղաքացիների հետ։ Եթե ապամոնտաժում առավելագույնը 3 տարի եւ դա պայմանավորված է հին Երևան նախագծի իրականացման հետ։ Քաղաքային եւ Հայաստանի գործադիր իշխանությունը այսպես էլ ճիշտ չեն ընկալվել մեր հանրության պահանջը Մաշտոցի պուրակի հարցում։ Կրկին անգամ շեշտում ենք, որ նշված տարածքում տաղավարների կառուցումն ու տեղադրումը ապօրինի է եւ հակասում է Երևանի գլխավոր հատակագծին։ Իրավական լուծումների վերաբերյալ քաղաքապետը զեկուցեց, որ համապատասխան եզրակացությունները առկա են եւ օրենքի խախտումներ չկա։ Արձանագրում ենք, որ քաղաքային իշխանության կողմից բացահայտ խախտված է։ Հ կողմից 2001 Այս լուծումը, որ այսօր քաղաքապետարանը առաջարկում է, կարծես թե պետք է վերջնակետ դնի այս երկխոսության մեջ, որովհետև կարծում եմ, որ երևանցիների համար ընդունելի լուծում է, որպեսզի բոլորի շահերը մենք հաշվի առնենք, նաև սեփականատերերի շահերը հաշվի առնենք։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից վարձակալված ՀՀ կառավարության անդամներ, դուք պարտավոր եք պաշտպանել հանրային շահը, ոչ թե մի քանի օլիգարխների շահերը։ Մեր պահանջը հայտնի է։ Առանց բուծիկ այգի է։ Որտեղ ես մնացել։ Այստեղ Մաշտոցի այգում։ Ես մնացել գիշեր։ Մաշտոցի այգում 2 գիշեր։ Այդ որի օր գիշերն է։ Այս ինձ թվում է 5-ն է, բայց ասում եմ որ 6-ն է, որովհետև ես 3 գիշեր եմ մնացել, առաջինը 4-ն է։ Ովքեր են հսկում ձերքունը։ Մեր ընկերները։ Եվ ոստիկանությունը։ Եթե պետքա կմնամ, Արման ջան։ Ումա պետք։ Հայրենիքիս։ Բայ միջի նախագահ։ Ես չեմ խառնվում, բայց Արմանը ծեցում է։ Ես պիտի լավս փոխվեի սենց թեթևի, Նկարում ես։ Դա զարթոնք է նույնիսկ, ասենք, ոչ թե մենակ ձեռքբերումը, հաստատ զարթոնք է, որը բոլորս ականատեսն ենք այդ զարթոնքին եւ օրից օր շատանում են, այսինքն այդ մարդիկ, որը հանրային տարածքի, հանրային գիտակցությունն է իրանց մոտ արտնանում եւ հաստատ նոր սերունդն է դեր կանգնելու այս ամեն ընթացքին։ Դա երկար շարժում է, խնդիրը մենակ Մաշտոցի այգի չէ, ընդհանրապես։
Խնդիրի սկզբանը դրված է հանրային տարածքների եւ շահի պաշտպանության հարցերը, այսօր նա իր մեջ պարունակում է նաեւ իրավունքների կենսագործման խնդիրները, համանդրական կարգի հաստատման հարցեր, արդար դատաքննության խնդիրները, հանրային շահի պաշտպանության հարցերը եւ նորանոր խնդիրներ ներգրավում եւ ամենակարևոր հարցը փորձում է ստեղծել այլընտրանքներ։ Այսօրվա փուլու մաշտոցի պրակի առումով կարող ենք ասել, որ թևակողել է այլընտրանքներ մի այլ պետություն ստեղծելու, կառուցելու, ավելի արդար, ավելի ազատ հասարակություն ձևավորելու համար, ու նաև հետաքրքիր իրավիճակ է ստեղծվել, երբ մաշտոցի պուրակը դարձել է մի օրինակ հարթակ, որտեղ տարբեր մարդիկ, անհատներ, խմբեր, քաղաքացիական հասարակության տարբեր ներկայացուցիչներ կարող են գալ, դրսևորվել եւ իրենց խնդիրները բարձրաձայնել եւ փորձել դրանք հանել մինչեւ հանրային օրակարգ։ Սա հիմա ոնց որ իսկապես բաց համալսարան լինի, բոլոր մարդիկ նույնիսկ մենք ակտիվիստները եւ մարդիկ, որ միանում են մտավորականները, դաս է մեր բոլորի համար, ոնց որ 20 տարի քնելուց հետո հիմա հասարակությունը նորը հասկանում, որ ինքը իր երկրի տերն է եւ ցանկացած մարդ եթե որոշում պիտի կայացնի, պետք է հասարակության դեմ պատասխան տա այդ որոշումը կայացնելուց առաջ։ Երբ որ մենք չենք կարող ասել քանի տարի հետո, բայց այդ հասարակություն հաստատ ձևավորում է, խնդիրը հաստատ ոչ իշխանապողությունն է, ոչ արտահերթ չգիտեմ ինչ անելն է, չէ՞, դա է խնդիրը։ Բայց երբ որ գա այդ ավտոմատ հաջորդ քայլը ինքն իրանա լինի։ Բարդ քաղաքացիներ։ Ոստիկանություն չխանգարի, որպեսզի ապամոնտաժով բրիգադան իր հայտարարությունը, որից հետո դուք կարող եք ասել ձեր ասելիքը։ Մենք այսօր եկել ենք այստեղ, որ պաշտպանենք համայնքի սեփականությունը։ Հարց կա, որը բոլորին հետաքրքրում է, իսկ ով է իրավունք տվել մի խումբ մարդկանց ինքնակոչ դատարան իրենց հռչակել, իսկ ով է մեզ իրավունք տվել երրորդ հանրապետությունը հռչակել, իսկ ով է մեզ իրավունք տվել Արցախյան շարժումը սկսել, ով է մեզ իրավունք տվել ընդհանրապես ուզենալ, ցանկանալ ազատ անկախ Հայաստան։ Ոչով մեզ այդ իրավունքը չէր տվել։ Օսմանյան Թուրքիան կամ Խորհրդային Միությունը ոչ, դա քաղաքացիների որոշումներ, այն մի ստվար զանգվածի, մի քանի մարդու, մի բուռ մարդու, որոնց հետո միացան հազարավոր եւ միլիոնավոր մարդիկ։ Այսօր լսեցինք ոստիկանությունից, որ ոստիկանությունը իրավազուրկ է Երևանի քաղաքապետի որոշման իրավաչափությունը գնահատել։ Իրավազուրկ է, այլ իրավունք չունի, ոչ թե իրավազուրկ։ Դա նույն բանն է։ Քիչ այլ մեկնաբանություն։ Նայելով ինչ էին անում երիտասարդները վերջի 40 օր եւ գիշեր շարունակ Մաշտոցի պուրակում ակամա գալիս է այդ եզրակացությանը, եթե երիտասարդները ոչ թե սրճարաններում են նստում կամ այլ զվարճելի վայրերում, որով լցված է Երևանը, այլ գիշեր ու ցերեկ ցուրտ, մութ զոհաբերում են ինչ-որ կարևոր բան, իրենք վստահություն ձեռք բերեցին հասարակության մոտ եւ իրենք մեր մեջ, իմ մեջ ամոթի զգացում ծնեցին, առաջացրեցին։ Ես ամաչում եմ, որ ես նստած եմ տակ տեղում զբաղվում եմ իմ գործով, մինչդեռ մի քանի տասնյակ երիտասարդներ անում են այն գործը, որ իրականում իմ գործն էր։ Ես, մեր սերունդը, որ ստեղծեցինք երրորդ հանրապետությունը, պարտավոր ենք անել դա։ Մենք պարտավոր ենք չզիջել մեր պետությունը մի քանի գողոավազակներին, զավթիչներին։ Մենք դա չարեցինք եւ դա մեր մեղքն է։ Դա ինձ համար իմ անձնական մեղքերի կառավարության փորձ է։ Ավակ սերունդը իրանք մոտիկացան մեզ այս հարթակից։ Ասեցին մենք ձեր քաղաքացիական դատարանի որոշումը հարգում ենք, որով դա աննախադեպ բան էր, մենք ուզում ենք դա մենք իրականացնենք, որով մենք համարում ենք, որ նման Հայաստան ձեզ ժառանգելու իրավունք չունեինք, պետք է ավելի լավը լիներ Հայաստանը, եւ քանի դուք զարթնել եք եւ դուք բանջադեր սերունդ եք, եկեք այդ հարվածը ոնց որ մենք մեր վրա վերցնենք։ Իրանք այսպես մոտիկացան այս հարցին եւ շատ ողջունելի է, ամենուր ես դա շատ եմ գնահատում, երբ որ ավակ սերունդը եւ երիտասարդ սերունդը իրար հետ կարողանում են համագործակցել, այսինքն իրանց մեջ ցեփ չի լինում, ոնց որ դարավոր եղել է մեր ազգի մեջ, միշտ չեն կարողացել, միշտ գնահատել են իրար, ոչ երիտասարդն է հավանել ավակ սերունդի աշխատանքը, ոչ էլ ավակի երիտասարդին։ Հիմա իրանք միայն եկել են մեզ սատարելու, մեր որոշումը իրականացնել։ Երկու օր առաջ կյանքից վաղաժամ հեռացավ բոլորի կողմից սիրված ձեռնարկատեր, քաղաքական գործիչ,
ինքը պատվավոր քաղաքացի օլիգարխիան է։ Հաղելով օլիգարխիան եւ այն արժեքները, որոնք մենք նշեցինք, որոնք նրանք կրում էին, այսինքն անօրինականությունը, ապօրինությունը, անառակայությունը, անբարոյականությունը, ստախոսությունը, հանրային տարածքների թալանը եւ ընդհանրապես մեր ազգային հարստության թալանը մենք հիմք եմ դնում այն վերածնունդին, որ ստեղծի այն քաղաքացիական պետությունը, որ կլինի առանց այդ արժեքների։ Հայաստանի ինքնորոշված քաղաքացիները խաղում են Հայաստանի օլիգարխիան։ Այսօր մենք անցնում ենք մեր օրինական աշխատանքի մյուս փուլին։ Խնդրում եմ բոլոր մեր ակտիվիստներն անցկեն էսկոմ, ապամոնտաժով բրիգադը էսկոմ է անցնելու, իրենց գործողությունները ինչպես իրենք որ հայտարարել են, իրենց գործողությունների համար։ Շնորհակալություն ոստիկանությունը զգուշացնելու համար։ Ցանկանում ենք հայտնել, որ մեր բոլոր գործողությունները մինչև այժմ եւ սրանից հետո կրելու են քաղաքացիական բնույթ եւ որևէ ձև չեն խախտում օրենքը։ Մենք ենթարկվում են օրենքին եւ Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը։ Այ դորտը բեժարի նվեր տվել էլի էսի հատնել ես այն դորտը բեժանը իրես ինչ ես անելու դու երբ որ փորձեցին քանդեն մնաց մատը ես լարերի էլի արանքում այս արյունը դրա հետ ջան այս պահը այո էսի չես պահել ասա ինչ է իրավախախտման ինչ է ինչ է ահա տես օգտվել գիտեք ո՞ն է դրան բայքելը Սրանեկարի ու գտնես եթեր անպարման ցիվիլնետում գտնես Սենց հա կարգը հա Տեղով անորեն են էլի, ցինիկ անորենների, ուրիշ բառ չկա ասելու Ցինիկ դեղին կասկավորներ Արկելի սանքնոջները կպեցին Սա մեր առաջի վրանն է և շարունակել ենք տեղադրել վրաններ և մնալու ենք այստեղ Եվ տարբեր տեղեր, որպեսի ցույց տանք մեր վճռականությունը և մեր կամքը Երկրորդ վրանը Եկան, հագի Նելու եք նե Լավ այդ հատիկ Արնակ իրար, տերեգերից են գարի, պիչը բրնակ իրար Մի րոպե, խծում է բոլոր լրական Չի ենք անում, հարց է տալիս, էր թուղթ է Վրանա այլոց իրավունքները ոտնահարում են Չեն հայտարել, ինչ իրավունք Հանեք վրանը, այս պահին որոշում է Հանավոր որոշում է Դատական կարգում Սուր չեմ տալիս Իրավունք չունես ուրեմն Այլոց իրավունքները Խախտում ես հանրապետանորից եմ Այլոց իրավունքները եք Ոչ մենք ցույց տու Դու ցույց տու Ո՞ր եք գործում Ինչ պետք Արները տալա Թողեք կնոջը Լիզը թողեք կոնը արա Ես անջիս տաղ Լիզը կիգարը Չունես տանելու Դարաս Դարաս եկտեք Ոստիկանության որոշները անօրինական են Այս իրեք հացել եմ անդուկային դարել
Դրանով հլսել։ Նկարի եզարական։ Ուժ է կանգնում եք։ Ինչ է գցում մարդկանց։ Ինչ է կանում։ Աղջիկ, այր աղջիկ։ Հերու կանգնի ուրեմ։ Կանգնի որտեղ ուզում ես։ Արագին կենդի պաշտպան։ Պարոն Մոշյան, նկարեցի։ Ոչ, նկարեցի։ Ինչ եմ անում, պահում եմ, որ չհարցակվի։ Ինչ ես անում, Ոստիկանությունը պատասխանատալու ժուրնալիստի նկատմամբ ուժ կիրառել համար։ Ոստիկանությունը դուր չի գա։ Իրավունք չունեք խեղդելու։ Ինչ եք ստեղ խեղդում եք դուք։ Ես տեսել եմ։ Այո, եւ նկարել եմ։ Նկարներ կա ասի պետք է ասել։ Դերը բարա։ Ես եմ։ Հա, Ես ինչ է բերում։ Հասկացա, բան է գալիս, կորի է գալիս։ Եկեք տարանք։ Ասեք էսի չանցակ որ եք խախտել։ Չարագործություն արել տարանք։ Եկեք կայք իրան դինը հիմնավոր կասել։ Որ եք խախտել։ Բերմանը ենթարկում դուք գնա որպես քաղաքացի։ Պաշտոնը բադ բադ։ Ո՞վ է ծեծել, դու ես ծեծել։ Ես։ Հա, ես եմ ծեծել։ Գոնա աստուց վախեցիք։ Դուք էլ վախեցեք աստուց։ Ես մարդ աստուց չեմ վախում։ Արա դրա։ Կա բարձրախոսը դուր, հա։ Բոլորս գնում են կենտրոնի բաժին։ Պահանջելու մեր ընկերների ազատումը։ Գիտենք, որ դրանց թվում են գտնվում Վահրամը, Գոռեն, Եղյան, Մերին, Արմանը, Կարեն Հարությունյանը։ Ամեն ինչ օրենքի սահմաններում գործողությունները կարգ։ Գոյությունի քրեական դատավորության օրենսգիր, գոյությունի վարչական օրենսգիր, ամեն ինչ օրենքի տարով, ամեն ինչ կարվի։ Բացարձակ խնդիր դուք չունեք եւ մենք էլ ձեր հետ միասին։ Ակտիվիստներից 3-ը շտապ բժշկական օգնության կարիք ունեին, Եղյան, Գևորգը եւ Վահրամը, ու հնարավոր է որ որոշները հոսպիտալացվեն։ Ազատություն, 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 ազատություն։ Մեղադրանք ներկայացվել է։ Չէ, այսքան այնտեղ թղթի մեջ գրվել է, որ ու բռնություն ոստիկանության նկատմամբ բռնություն ենթադրելու կասկածանքով, բայց խնդրի հետեւյալի մեջ է, որ մենք կարծում ենք ոստիկանության գործողությունները լրիվ անհավաչափ, լրիվ ոչ իրավաչափ են եղել։ Կոնկրետ փոխգնդապետ Կարեն Մովսիսյանը եւ գնդապետ Ռոբեն Մերկոնյանը նրանք հատուկ սադրանքով, կոնկրետ ոչերը ամեն ինչը որ կա, հստակ նշում են, որ հենց այդպես պետք է ուժ գործադրեն, որտեղ իրենք են։ Խոսքը վերադաս խավի մասին է։ Մեր հիմնական process-ը մնում է, շարունակվում է մեր պայքար այգու, մեր հանրային տարածքի, մեր հանրային սեփականության համար, որը մենք շարունակելու ենք տարբեր ձևերով, վրան տեղադրելով եւ այլ գործողություններով։
Ոչինչ, տատամի վրա սենց բաներ մենք շատ ենք։ Մենք հաղթելու ենք, որովհետև ես անձամբ ուզում եմ ապրել այս երկրում։ Ես չեմ ուզում հեռանալ ես երկրից եւ ոչ ոք չի կարողանալու մեզ բրթել դուրս այս երկրից։ Մենք տեր ենք կանգնելու, այնպիսի երկիր ենք կառուցելու, որ կողքի բոլոր հարևանները մնան զարմացած ընդհանրապես։ Ուզում եմ բոլորից շնորհակալություն հայտնել լավ ծառայության հասարակական կարգի պահպանողությամբ դուք իրոք մի քանի քայլ առաջ եք գնացել, ապրեք, բրավո։ Մենակ մի խնդիր կա, ձեր բերվածի վրա չպետք է կանգ առնել, բայց ձեր աշխատանքը շատ օգտակար եւ ճիշտ աշխատանք է, շատ շնորհակալ եմ, հաջողություն։ Նորից եմ կրկնում, ամեն ինչը ճիշտ է սա, բայց իրոք գեղեցիկ չի եւ լավ կլինի, որպես ձևը գտնես, այս ամբողջը ապա մոնտաժես։ Եթե մենք գնացինք անօրինական ճանապարհով, մեր գործերը լավ չեն լինի։ Կգտնեք ձևը։ Ձևը կգտնենք անպայման, հենց կարճ ժամանակահատվածում որոշումը կկայացնենք։ Շատ լավ։ Քաղաքապետարանը պարտավոր է ենթարկվել հանրությանը եւ իր համայնքի բնակիչներին եւ ոչ թե տարբեր տեսակի բարձրաստիճան մարդկանց քմահաճույքներին, տեսակետներին կամ նրանց կարծիքներին։ Իսկ թվում է սա հաղթանակ է, այն իմաստով, որ ապամոնտաժվում են, բայց ավելի մեծ հաղթանակն է, որ քաղաքական տարբեր ուժեր կոչվածները չկարողացան, համակարգը չկարողացավ երիտասարդական այս շարժումը եւ պայքարը վարկաբեկել, չարաշահել եւ ոչնչացնել։ Մի 100 հոգի ալաբուլա մարդիկ են հավաքվել։ Որտեղ եք։ Կա մոտները։ Մոտները մենակ սահմանադրություն կա, բայց սրանցից ամեն սպասելի է, չգիտես ինչ կարան անել։ Չէ, սահմանադրության դեմ մենք անզոր ենք, թույլատրի։ Թույլատրված է։ Կապի վեր։ 90 օր այս բուրակում պայքարում ենք հանուն հանրային տարածքի։ Ու ինչ ասես, մեր գլխով չանցավ, ամեն ինչ տեսանք, մի խոսքով էլ գող պիսո, էլ քաչալ շուն, բանը հասավ դիվանբաշուն, դիվանբաշն էլ իմաստուն մարդեր եկավ, տեսավ, որ ինչ-որ ստեղ կատարվում է գեղեցիկ չի, ու հասանք դրան, որ ապամոնտաժվեցին։ Եվ սա ընդամենը շատ երկար պայքարի սկիզբն է։ Եվ մենք իրավունք չունենք մեր բռունցքը բաց թողենք, իրավունք չունենք իրար լքենք։ Հաջորդը միանշանակ թեղուտն է, ես որպես ակնհայտ մեսեջ եմ ասում, մենք գնալու ենք թեղուտ, ու մենք չենք թողի թեղուտը հանք դառնա, միանշանակ։ Մենք բարձրանում երույի կյանքով ենք ապրելու, բաշակը ձեզանք եմ ընկեր, մենք մենք ջենասնենք ծավելու, կարմիր արյան մեր սատատված, մերին երկեր ենք երկելու, Բաշակից մեր ավակը կեմ, մենք հոգենացնենք ծավելու, այս ասկը որ փնտրում է դեր, քո հետքերով է գտնելու, քո հետքերով նոր ճանապարհ, քո խոսքերով ճշմարտություն, մեր սր այս ասկի պայքար որ կծնի, արդարություն սեր, արդարություն աստվեր, և իրական հույսեր։ Չի ծամակի, ոչ մի աղբյուր, ոչ մի ծաղիր, չի կարավի, ոչ մի մանուկ եմ չի տարծի, կասի թեթեն են ապրելու։